Երևանի մետրոպոլիտենն իր բազմաբնույթ խնդիրներով այս շաբաթ էլ քաղաքապետարանի գործակարգավարական նիստի քննարկվող թեմաներից էր։ Ֆինանսավորումը հաստատվեց, բայց էլի գումար է պետք։ Մենակ անվազույգերով հարց չի լուծվում, էլի այդ պահեստավոր մասեր կա, որոնք որ էլի անհրաժեշտ են, մոտավորապես 200 միլիոն դրամի նաև ունենք հիմա հաղթած կազմակերպություններ, որոնք որ պետք է մեզ մատակարեն նաև պահեստամասեր, սա էլ կարևոր էլի հարցը։ Կանգնած չշահագործվող 10 վագոնից այս գումարով երևանցիներին կսկսի սպասարկել 3-ը։ Ավինյանի հարցին պատասխանեց մետրոպոլիտենի տնօրենի պաշտոնակատարը։ Այսինքն մենք ունենք վագոններ, որոնք որ կարողանում ենք վերականգնել և նորից դնել գծի վրա այս աշխատանքները իրականացնելուց հետո։ 620 միլիոնով մենք 32 հատ անվազույգ ենք ձեռք բերում և 4 կիլոմետր ռելս։ Թեև մետրոպոլիտենում գործերը դեռ չեն լավանում, բայց 2024-ի սկզբին Երևանը էլի նոր ավտոբուսներ կունենա։ 30 մեր նոր ավտոբուսները երբ ենք պլանավորում ստանալ։ Պարոն քաղաքապետ, դուրս են եկել, ուր փաթորը թղթերն էին ուղարկել, որպեսզի նայենք ամեն ինչ ճիշտ է թե չէ, նախնական այլ են որոշակի ինֆորմացիա տվել եմ, հունվար փետրվար պլանավորվում է լինի Երևանում։ Դատարանը կայացրեց որոշումներով, երբեմն դեմ է գնում հանրային գերակշահին, այլ կերպ ասած Երևանի քաղաքապետն այսօր արձանագրեց. Չնայած իրենց ձգտմանը, բնակելի շենքերին մոտ գտնվող բենզալցակայանները շարունակում են անտրամաբանական ու անընդունելի գործունեությունը։ Երևանի քաղաքապետարանը, տեսչական մարմինը, բոլորը մի գծի մեջ են, նույն տրամաբանության մեջ են և մարդիկ ունենում են հնարավորություն իրենց բենզալցակայանը շարունակել աշխատացնելու, բնակելի շենքին կպած դատարանի որոշմամբ, և սա ուղղակի անտրամաբանական է։ Հրազդանի կիրճում մարզվող քաղաքացիների անվտանգության ապահովման ու առողջ ապրելակերպի խթանման նպատակով շաբաթ-կիրակի կիրճում ավտոմեքենաների երթևեկությունը պետք է արգելել, առաջարկելով արգելքի կիրառման հատվածը, նշելով ժամերն ու եղանակը, առաջարկեց Երևանի քաղաքապետը։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։